Բարի երգո հակելիթոներ, ցեզ է դե Ժոզեֆ Գրիգորյան եւ դուք դիտեք Ժոզեֆ K Music TV Show High Vision հերուստա դեսթենեն։ Ինչպես անցած շոուի ընթացքին հայտարարած է, որ այսօր վիդեոնանանք յուրահատուկ հյուրը, Մերսելի Ադիս Հարմանդյանը, եւ գիտեմ դուք հետեվեցաք իմ պոստերուս Facebook-ի վրա, ինչպես նաեւ High Vision հերուստա դեսթենեն վրա գրկնություններու մեջ։ Ուրեմն այսօրվա մեր հարցազրույցը միլա շատ հետաքրքրական։ Գուզեմ հիշեցնել այսօր մեզ գտիդեն High Vision հեռուստատեսության Cable Livera, Glendale Burbank Lacrosse հենտակարգներում մեջ, ինչպես նաև Facebook-ի վրայով Ustream-ի միջոցով գտիդեն մեզի ինտերնետով աշխարի բոլոր գոմերեն։ Հարգելի դիտողներ, նախքան սկսիլը հարցազրույցը մեր հարկարժան հյուրի հետ, Բիդի խնդրեմ ձեր բոլորին առանց ամուսնալու գրեք ձեր կոմենտները, եթե ինտերնետով գտիդեք Ustream-ի վրա, ներողություն Facebook-ի վրա, եւ գրնակ հերացայնել, որովհետեւ մենք ուղիղ եթեր ենք, լայվ ենք, հերախոսի համարը TV-ին վրան է 818-241-7111 հերախոսի համարով, եւ հարցնեք ձեր հարցումները մեր սիրելի Ադիսին։ Ուրեմն նախքան մեր Ադիսը դեսնալը եթերեն, բզդի կլիպ մունինք 2005-ի Armenian Music Award-ի ընթացքին, որ Lifetime Achievement Award դրվեցավ մեր սիրելի Ադիսին, ուրեմն այդ խոսակցությունեն երգերեք Վարգյան Գամբրոբե դիտենք, և անցնենք առաջ, շարունակենք մեր հարցազրույցը մեր սիրելի Ադիս Հարմանդյանի հետ։ Խնդրեմ, բոլորս միասին դիտենք։ And now presenting Lifetime Achievement Award, George Apelian, and Field Deputy for Garcetti, and one of the creators of the Little Armenia Project in Hollywood, Baizar Tomasyan. Welcome, everybody. Welcome to Hollywood, home of Little Armenia. What an honor it is today to present the Lifetime Achievement Award to Adis Harmandian. Who doesn't remember their first wedding song dancing to one of Adis's songs? It's an honor for me to be here today to present this award with Mr. Apelian. Hazarin Ayrvatsunagan Tvaganerun Tsayn Mahanchets Mayrineru Yegren Tsayna Daratsvetsav Yever Pachetsav Halebi Pertin Gibrosi Haytsayna Spyri Gayana Artsakankets Եվ այն օրեն ի վեր Եգրակունտի 4 կոմը ալիք առ ալիք 40 երկար տարիներ շարունակապար զուլալ եւ հստակ հնչեց։ Պատահական չէ, որ Ֆրանսայի այսօրվա նահանգահը Ժակ Շիրակ այն օրերուն Փարիզի քաղաքապետ իրեն շնորհած է ասպետի շքանշան։ Պատահական չէ, որ ամենայն հայոց երջանկայի շատակ Ամենայն այոց կաթողիկոս Վասկեն Արաչինը Գոմիդասի շքանշան շնորհած է իրեն։ Պատահական չէ, որ մեծ ընտանգիրի Գյո Երջանկի հիշատակ Կարեկին II, ապա Կարեկին ամենայն հայոց Արաչին կաթողիկոսը մեծ ընտանգիրի Գյո Պատվո մեդալ շնորհած է։ Պատահական չէ, Լիբանանի այսօրվան առաջ շնորհը Կեղամ Եպիսկոպոս Խաչերյանը Օրդության քիրտված է իրեն, նաև պատահական չէ այս տարվան 2005 թվականի հունվարին Բեյրութի մեջ մեծ ընտանգիրի Գյո Կաթողիկոս առաջին Սուրբ Մեսրոպ Մաշտոցի շքանշան հանձնած է իրեն Ադիս Հարմանդյանին։ Հարցյալ ձեզ հետ ենք, հարգելի դողներ, ուրեմն ինչպես որ լսեցիք ճիշտ խոսքերը, քաղցր խոսքերը մեր սիրելի Ադիս Հարմանդյանի մասին, որ խոսվեցան, հավատացեք, որ վստահ եմ 5% ունեն քո ցանկի փորձառություններով կամ բադահաց դեպքերուն երկիտացքին։ Նախ ողջույն, բարի եկերես, ինձ համար քեզիալ Ժոզեֆ, ինձ համար մեծ հավատություն, որ ներկա ես։ Բարև սիրելի հերոստատի դողներ, շատ ուրախ եմ, որ այս գիշեր այս ռոպեին, այս վարգյանին
այստեղ գտնվում թեման թիման Ժոզեֆ իդ միասին ցեզ հետ հերացայնային հարաբերություն ունենալու։ Ուրեմն Հարքարժան Ադիս Հարմանդյան, ես քեզ ավելի բարձր ես հիմա պիտի բարձրանամ, բայց նախքան բարձի երթալս ես քեզ միշտ վարբեցելով խոսերեմ, հարկերեմ, բարձաբես, որովհետև քո երկերովդ իմ նման շատ սերունդներ տաստիարակված են իբր երկիչներ, հայերեն երկերը սկսած են երկել։ Ինչ որ քիչ առաջ կխոսեինք, ժամանակին 60-ական թվականներուն քեզ մի առաջվա երկիչներ ալ, այսինքն հարկանքս իրենց, օրինակ երկու օրինակ կրնանք դար Լևոն Կատրջյան կամ Ցերկերին, Վարդի Վարանտոսյան, որ աշուղական կամ Սայատ Նովագերքեին, եւ ցուկ առաջին անց եղած եք էստրադային երկը այդ թվականներուն ուղագի western style ներգայացած եք շուգայի մեջ։ Ճիշտ այդպես։ Եվ արդյոք ինչպես հղացակ ադմիտքը, ինչպես կրծակ այդ style-ը մեջ բերել մեր հայկական արվեստի մեջ։ Շատ լավ հարցում էր։ Ուրեմն նական հայերեն երկելս հարգավ եվրոպական երկեր երկեի։ Եվ զանազան դեղեր, զանազան արիտներով ելույթներ գունենայի եւ հայ ժողովրդի եւ օդարներու։ Մասամարը բարիեֆ որ դեսա որ հայ ժողովուրդը օդար երկեր գլսե։ Մեջս նախանցախ դրություն մարտնսա, որ ինչու պետք է օդար լեզվով երկեր լսեն եւ ադոր վրա բարեն։ Ամենից որ մտածեցի որ կրնանք այս նույն երկերուցով հայկական կոմպոզիշնով հայկական երկեր պատրաստենք եւ այդ երկերը ռամցնենք մեր ժողովրդին, թո հայերենով լա, այդ ինչ որ գբարեն, այդ ինչ որ գլսեն, այդ ինչ որ գուրախանան, գզվարջանան կամ եւ հուզիչ անոնք լան հայերենով։ Եվ աս նախածախ հետրությունս այդպես այդ ծեվը որոշեցի որ հայերենի դարձնեմ եւ էստրադային ոճը դրի մեջը, այսին եվրոպական կորզիկներով գիտարը է, թմբուկը կամ ինչ որ է առավել հայկական բարերով, լիրիկով։ Այո, եւ ինչ որ գիտեմ, դուք օդար լեզուներ երկեիք 67 թվականին առաջ։ Ինչ որ այսինքն դերակցությունները անշուշտ ես լսելով իմացել եմ, դուք հետ կխոսենք նորայրի հետ, երբ որ նորայրը աս պատմությունները ինձ ավելի մոտիկ են ծանոթացուց, թշպախտաբար այդ օրերուն շատ երկիչներ գային, որ թրքերեն երկեին, կարծեմ թե սպյուրքի մեջ։ Թրքական երաշտուն թշպախտաբար մտած էր դուներեն նես մարդոց սրդերու մեջ, եւ արիտներեն լավակյուն արիտները մեկ եղավ այնադեն, որ նույնիսկ բոլոր ագումբներ եկեցիներ դբրոստներացի արդ այդ վեցան, որ նոր երդասարտ միելածի եւ հայկան երկերով դուներեն ներս շփրտած այդ օդար լեզուներու երկերը, այսակ արդ այդ ներգային։ Ուրեմն հերացայնային ցանկեր ունենք, մենք հատ վերցնենք եւ շարունակենք։ Շուտ է սկսավ այսօր։ Հելո, բարև ցեզ, հրամեցեք։ Բարև։ Այո, բարև։ Ջոզեֆ Թունես։ Այո, հրամե, ինչպե՞ս եք։ Շնորհակալ եմ, ես պիտի ասեմ, որ thank you։ Խնդրեմ, սիրով։ Թե ինչ։ Okay։ Միայն խնդրեմ հերաց TV-ին ցայնը կրնակի չեսնել ձեր մոտը, որպես ավելի հանգիստ խոսեն իրար հետ։ Եղավ, եղավ։ Իչ ես ուսի։ Այո, հրամե ձեր սրդի խոսքը։ Ես միայն պիտի ասեմ, որ ես Ադիսը ճիշտ 60-ականներով գարցեմ վերջերն էր, կամ 72-ի սկիզբներն է, որ Hollywood Boulevard-ին վրա նաթե նայքլաբ մղար եւ եղավ այդտեղ երկես։ Ես այդ օրն իրական իրեն շատ քսիրեմ։ Եմ իրական ես մի մեկ բառ պիտի ասեմ։ Հրամե։ Ասեմ որ հիմա կվա ներկայիս երկիչները, որ երկիչ չեն, երկիչը միայն բանն է, Ադիսն է։ Կավլիցի։ Երկիչները շատ քիչ կգտնվին, հիմա կվաները երկող են, եւ երկողին եւ երկիչին մեջ շատ տարբերություն կա, եւ իդուզեի որ բոլոր այդ երկողները փորձեն երկիչը լալու և քնքարտ վերցնեն Ադիս Հարմանդյանին։ Ամեն։ Ինչ միջապազանցություն չեղավ այդքանը դիգին գներեք։ Ծերանը ինչպես է ծերանը։ Ինչո՞ւս Աննա Բողոսյան է։ Եղավ Աննա Բողոսյան, շատ շնորհակալ ենք հարցեր խոսքերուտ համար։ Եվ ասիկա իրական սրդամս ես սյասիկա։ Շատ հավանաբար քիչ մի ավեցնելով չսի իրական հարկանգներս Ադիսին եւ իրեն նման երկիչներ։ Բոլոր երկիչներ իրենց գարկին, իրենց գրծած չափով գուդան հայ երկը, հայ ժողովուրդին։ Շատ շնորհակալ ենք, շատ շնորհակալ ենք երացան։ Բայց, բայց։
Ինչպես որ լսեցինք անշուշտ գսեն ծանոթին ծանոթացնելու հետ չի արդեն հայտնի է մեր Սելյանան իր սրդին խոսքը սավ ճիշտ այդ մեկուն համար է որ Աննա ջան մենք նոր երկիշները Ադիսին գսեմ սերունդներ տաստիարագաձե Ադիսը իր երկերը շատ լսած ենք կարծեմ թե մեր հարցումները մեր ժողովրդի մի դառնեն այդպես էլ լավ է այո հրամեծ եք բարևձեզ Ռելի Ջոսեֆ այո Արոն Հարմանյան, այնքան ուրախ եմ ձեզ տեսնելու այս հեռուստագայանին։ 1979-ին առաջին անգամ ձեզ Բերուտ գտնվեցանք միասին սրահին մեջ և Լուսահոգի Բադալյանը եկած էր և միասին նկարում ունինք, դուք չեք հիշեր։ Ես ալ ունիմ Բադալյան, բայց դուք Այո, դուք ով եք ներողություն, ինչպես եք։ Իմանունս Լուսին Մելիքյան է։ Լուսին Մելիքյան։ Դուք չեք հիշեր ինձ, չեք ճանչնար, բայց ես շատ եմ զբաղված էր երկերեն, ուղղակի սիրահարց էր երկերում։ Եվ 71-ին, թե 2-ին արդեն ձեր առաջին ելույթն էր Ամերիկա, ծաղիկներ, ծաղիկներ։ Ճիշտ է։ Հիշեք այո։ Թվականը ճիշտ է, այո, այո։ Ինչքան քրավեցիք այդ քեղեցկուհիներուն սիրտեր այդ ծաղիկներուն երկերուն համար, որքան ուրախ եմ ձեզի տեսնելուն, Աստված ձեզ երկար, երկար կյանք տա և առողջություն։ Շնորհակալություն։ Մեծապես շնորհակալություն ձեզ։ Շատ շնորհակալ ենք հերացայինի Լուսին ջան։ Խնդրեմ, մերսի, մերսի։ Հարգելի դիտողներ, մեծ սիրով գիտեք ինձ համար մեծ զբաղություն է, ինչպես որսի Ադիս Հարմանդյանի նման մեկը իմ հյուրս էլ է եւ շատ շնորհակալ եմ որ չմերժեցիք ներկա եղաք։ Հաջելի է։ Հերացայինները պիտի վերցնենք, բայց քիչը արի տալ դիտակ որով հարցումներ ունեմ հարցնելիք։ Այո, ամ մեծ եք։ Եթերում եք։ Բարև Ջոզեֆ։ Այո։ Իմ անունս ուզում ասեմ Ադիս Արմանյանը։ Այո։ 68-ին եկա Պասկաստան, Կուպակաբանը։ Օհո։ Օքեյ։ Այո։ Օքեյ։ Տախտի Ջամշիդ, Խիաբանի Տախտի Ջամշիդ։ Այո, այո, այո։ Ձեր ցերանը ինչպես է։ Այո։ Իմ անունս Ռուբեն է։ Ռուբեն ջան։ Ամա Արտուշը որտերն է։ Այո։ Մատևոսյան։ Այո։ Ուրեմն վստահ եմ շատ լավ հիշատակներ ունիք Մերսիելի Ադիսի երկերով։ Այո։ Այո։ Երկեր ունենք Երևան Նայթում։ Այո։ Հիշում եմ։ Երկեր հետո Լիվերշինից հետո եկանք Երևան Նայթը պատրավ Արտուշը։ Այո։ Այո, այո։ Լավ գիշեմ Արտուշ Մատևոսյան, այո։ Պասկաստան կոնտրատը մի ամսով է։ Այո։ Ամեն գիշեր այնտեղ կռիվ է ժողովրդին պես ներս է տան։ Էս 70-ական թվականը 68։ Այո, այո։ 68-69։ 68 թվականի։ Ուրիշի ի՞նչ պատմություն ունեք, Ռուբեն ջան, ասեք լսենք։ Ես ներսն էի, չգիտեի որ դուրս է դքան մարդիկ գայ ինձ սпасի։ Էդ շատ էր անկիրան։ Այո։ Պատմություն է, ես հայ ազգը Պասկաստանի մենակ Ադիս են ճանաչում եւ իր կասետները Վիգենի նման ծախվում է Պասկաստանում։ Ամեն Ադիսի երկերն են։ Այո։ Ես շատ լավ հիշատակ ունեմ Իրանից։ Շատ շնորհակալ եմ։ Շատ ճապիստ։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք Ռուբեն ջան, քո քաղցր խոսքերի համար, հիշատակների համար, բարևներդ հասան։ Ձեզ եմ սիրում եմ ես։ Մերսի, մերսի, ողջ մնաք։ Ես էլ ձեզ եմ սիրում։ Բայց։ Շնորհակալություն, բայց։ Հարգելի դիտողներ, ուրեմն քիչ մը գուզեմ ես հարցումներ հարցնել։ Այո, Ջոզեֆ։ Ադիս ջան, ես գիտեմ 70-ական թվականներու Հայաստանի մեջ համերգ ունեցած ես։ Այո, 74-ին։ Եվ կարծեմ թե մեծ համերգ եղած է ինչ որ, եթե գրնանք դերություն ենալ Մոսկվայի գոմի հրավիրված էի կոս կոնցերտի միջոցով։ Եվ այնտեղ ասենք մոդավորաբես ուտո կոնցերտի համար կացած էի։ Բարեփախտը բար ժողովուրդ այդքան քնահատեց եւ ուտը ընթարցավ 29 համերգներ։ Ֆիլհարմոնիայի մեծ տահլիճը, որ արդասավոր է քիչմս, մեկ երկիչմը մնա այդքան ելույթներ դա։ Օրական 2 համերգ կուտահի եւ վերջինը 29-րդներ եւ ճիշտ 29 տարեկան դարձած էի։ Նույն օրը հայտարարեցին, որ Ադիսը 29 տարեկան է եւ վերջ համերգը 29-րդ է։ Ուրեմն մեկ անգամ Երևանի մեջ եւ 20 բավականին համերգներ են։ Լավ, շատ կարևոր հարցում ունիմ իմ գոմես անշուշտ երկիշները շատ պիտի հետաքրքրվին այս հարցումով։
Այդ թվականներուն, որ սկսակ երկեր ցայնակրել, ստուդիոները այսօրվա նման թյուրություններ ունեին, փանչնելու, ոչ թե պետք է որ խումբին այդ մտնաս եւ մեկ անգամ են երկես եւ դուրս ելես։ Ոչ, ունեին։ Ունեին, հարգավ, հարգավ։ Որդեւ նախ կնվակվեր, հետո ատկես հետ կնվեր, որ երկը միքս կլար։ Ստերեոտիպ։ Երաշխության, այո։ Բայց հարգավ, որ այսօրվա պես դիջիտալ կամ ինչ գիտնամ, այսօրվա ծևերը չգան, այն ժամանակ ուղագի թեյպեր էին, որ բզդիկ թեյպեր էին, ասպես գդրդելով, բանով, իրար գպակ ծևեր եւ այլն, այդ ծևի դագեր։ Հետո եղավ 4 track, հետո եղավ 8 track, հետո 16 track, ասես սաբլայնալ եւ այն ժամանակ էկոները որ գտնենք, դիլեյ գսեն, Tape-ով գտնենք, մեզ ասպես կորզիկ մգար գտնենք tape-ը, վերեն վար գիտարն առ նույնը եւ այն գա էկո գուտար։ Այո, դարպերը, բոլորովին դարպեր էր։ Այսօրվա օրով բոլորովին նորացեվությամբ է, օրեոր գփոխվի որ տեխնոլոգիան եւ ավելի գթյուրիննագոր հարգավ հարցը։ Անշուշտ, ավելի ճիշտ գթյուրիննագոր եւ ավելի գարակնա, այսինքն։ Այո, հարգավ։ Գթյուրիննա եւ գարակնա, ավելի ինչ գիտնամ, օրինակ 3-4 ժամվա աշխատելի կորձը 1 ժամ ենք վերջանա այսօր։ Ճիշտ այդպես։ Ես իմ սկսած դարից, որ 85 թվականին էր, արդեն 8 track first text-ները գային, 8-ով սկսեր էինք ջոբարջային հետ, մինչեւ հասանք 24, ատկելու ասանք 120 track հիմա digital ինչպես որ։ Այո։ Լավ, առաջին երգը, որ հայերենով էստրադային երգածեք, ով քրած է, ով է հեղինակը եւ ինչպես ցայնակը։ Առաջինը Զաղիկներ Զաղիկներն է, որը հեղինակն է Հասմիկ Մանասերյան Երևանեն։ So ինձ վերգես մի քանի երկերսավ ասկա ինքը գուզեր երկիչի մդալ եւ այդ հարմարությունն էცა, որ ինձի փոխանցվեց այդ երկերը եւ երկեցի եւ ինքը կողմնալով ուրիշ երկեր սկսավ գրել։ So առաջին երկերս մեծամասնությամբ Հասմիկ Մանասերյանի քորզերն են։ Եվ օրիգինալ երկիչ դեք, քեզ մեր աջ երկու չի եղած։ Ոչ, հարգա։ Ես մինչև օրս երկեմ այդ երկը։ Մի գնա Այլաչեր, Սայլորդ կամ ինչ գիտնամ, Ծաղիկներ, Մանուշագեիր, Այն գիշեր, Բարդիների Բուրագում, այս շատ մի երկեր։ Այս երկերը փնավ չեն մեռնիր, ես մեծ մասը գիտեմ եւ նամանավան Ծաղիկները։ Ես լսած եմ վերջ։ Լսած եմ, չէ, եւ երկեմ, երկեր գա որ երկեմ։ Նախավես այն ժամանակներին չես գիտեր։ Աս Թուրսեն է, պետք է վերցնենք։ Թուրսեն ինչ ասել է։ Այսինքն քաղաքեն Թուրս։ Այո, հրամեցեք։ Հելո։ Այո։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ, ով է դες։ Դավլատն եմ։ Այո, Դավլատ ջան, ինչպե՞ս ես։ Հոլանդայեն է։ Օ, Հոլանդա։ Գտիդես մեզ արդյոք վստահեմ ու սթրիմով գտիդես։ Բայց գտիդենք ու սպասենք ու ժամին։ Օ՜, շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Ես մայրիկս ու Ռոմիոն։ Այո։ Ինչպես է մայրիկին բարևներս, քեզի եղբայրներուդ, բաբային, Ռոմիոին, Պոլորին, Արազին, այսինքն։ TV-ն ծածուր մոդը, TV-ն, գա համբյուտերը որ խոսինք հանկիստ։ Հալո։ Հալ։ Անջատ դես։ Բարոնադիս ինչպես եմ Ալեփ։ Բարոնադիս ինչպես եք։ Ես դե Ալեփ չհասկացա։ Չէ, բարոնադիս ինչպես է։ Ալեփ բառնա լսեցի վեճը։ Մալեմս ա։ Օ, մալեմս։ Շատ լավ եմ, շնորհակալ եմ։ Սանդ լսելուս ավելի լավ եղա։ Որ Հոլանդայի միջև ոսի դա կրկրված եք։ Ներգա եղած է ամերկներուտ։ Այո, ուրախ եմ։ Շատ շնորհակալ ենք, Դավլատ ջան։ Տիշպախտապար գազեմ հերացայինի գաբը ածկամ մաքուր չէ։ Մենք քեզի լսեցինք, վստահ եմ տունալ մեզի գլսես, բարևներս եւ նորեն գխոսինք։ Տունա բարևներուն ամենուն բարևրե։ Եղա, մերսի, մերսի, ողջ մնաս։ Ուրեմն քիչ մարաջ ինչպես որ գսեի, օրինակ ես Ծաղիկներ երկը շատ կերքեմ, շարան մոնեմ, որ շատ քեղեցիկ կնստի մեջը, եւ քիշերը քիշերը որ երկեցի tribute Իբադի Վադիս Հարմանդյանի, ուրեմն 7-րդ Armenian Music Award-ին, որ lifetime achievement award-ը ստացակ, մի դի խնդրեմ մեր technician-ներն այդ կլիպը, եթե կարելի է, play-ն է։ Ունի կատ կլիպը։ Ունինք, այո, որ մենք բոլորս միասին դինենք եւ շարունակենք մեր զրույցը, ցերկամենտները կսպասեմ, հերացայինները արդեն շատ են։ Այս մեկնալ Կանադան է, ետ վերադառնալուս կխոսինք։
հերիք տանջես ինձ այսպես հայացքով քո գեղանի խորության քո աչքերի հերիք տանջես ինձ այրես հերիք տանջես ինձ այսպես հայացքով քո գեղանի խորության քո աչքերի Այրես, այլա չեն կան իմ սրտում, գիշերների նմանում, գիշերների նման սեր, այլա չեն կան իմ սրտում, այլա չեն կան իմ սրտում, գիշերների Դարձյալ ձեզ հետ ենք հարգելի դիտողներ, ինչպես դիտեցիք, as a tribute Ադիս Հարմանդյանի պատվելու համար մասնակցած էինք մի քանի երգիչներով եւ գդոր-գդոր դուն-դուն ամեն մեկը։ Գեցի գանա գնգալ էր ինձ համարանի։ Շատ սուրպրայզ էր ձեր։ Ուստամ համնեցակ, ուրեմն հերացայինի վրա ունենք Կանադայի մերսելի Սակո Քամանջյանը։ Սակո ջան, ինչպես ես։ Լավ եմ ինձ, Ջոզեֆ, դուք ինչպես եք։ Փարքասո, մենք լավ ենք, դու լավ ես։ Բարձրացեք դարան ես Ջոզեֆ, աստ հոյակապ հայդակիրին, ամենք հայդակիրը միշտ հոյակապ կլլագոր եւ նամանավանդ այսօր որ մեր հրաշալի ինգեր Ադիս Արմանդյանը է, երկու աշխեր, երկու հրաշալի երկիշներ։ Շատ շնորհակալ ենք, ողջ։ Քեզ դեսերով մենք շատ ուրախ ենք։ Շատ շնորհակալ ենք, Սակո ջան։ Շնորհակալություն քեզի։ Գստեմ Ադիսին, բարձրացեք դարան ես Ադիս։ Քեզո մեր բոլոր հայրստան հայրեն մտի գներ միշտ այդ անսպար մնա, միշտ ողջ մնաս, հարավետ հաջողություն մեր բոլոր հայ երկիշներուն։ Շատ շնորհակալ ենք, Սակո։ Շնորհակալություն։ Լեզվի տալար։ Հարավետ հաջողություն ընկերես։ Thank you, thank you։ Ողջ մնաս։ Ինչո՞ւ խոսենք։ Ձեր քաչալերանքով ընկերես, չենք մոռնար ձեր քաչը։ Միշտ ձեզ ենք։ Thank you, thank you, bye bye։ Մենք առանց ժողովրդի ոչինչ ենք։ Մերսի ընկերadis։ Bye bye։ Bye bye։ Ուրեմն հարգելի դիտողներ, պիտի խնդրեմ ձեզ մեծ հերքամենտները գրեք Facebook-ից վրա։ Օրինակ Ջոզեֆ Ջոզեֆ Գրիգորյան group page-ին վրա կամ fan page-ին վրա, որովհետև ինչ որ լսեցի stream-ի վրա գրածեք, ես կովես control չունեմ, որ գարտամ այդ կամենտները։ Եթե կարելություն կա, խնդրեմ Facebook-ի վրա գրեցեք, որպեսզի գրնանք կարդալ։ Ահա։ Ուրեմն այդ ձևով ավելի թյուրին գլա կարդալը։ Ինչ աբակայի ծրագիրներ ունիք։ Գիտեմ վերջերս Ջոզեֆ, գիտես որ աբակային ծրակիրներ միշտ ալգան։ Այո։ Բայց որ մեը գրնամ հիշել։ Մոդիկները։ Մոդիկ։ Փարիզ գա, Լիբանան գա, Կանադա գա, East Coast New Jersey գա։ Շատ է։ Պետք է դա հարցում դարձնեի։ Հիմա պատճառը Պետք է իմ բանս բերեմ։ Հարցումից պատճառը Դե դրանք է բերել որ նայեց է որ դեմ եմ տեղը գա հարցումից պատճառը։ Ոստ Մերսելի ջան, Մարկոսյան գսե, բարևներ Ձեր երկուքին Ջոզեֆ եւ Ադիս ջան, գուզեիք իմնալ եթե դուն Լոս Անջելեսի մեջ
մոդիկ օրերուն բարանտես ունիս կամ ոչ, որովհետև գիտեմ դու շատ դուրսերը գերտաս եւ գուզեք հիտնալ այդ նեգուն համար եւ հարցումս։ Տշպախտապար ոչ Լոս Անջելեսի մեջ։ Այսօր ռուս ոչ, կոնե միջև նոր դարի շատ սպաված են դուրսերը։ Okay, ratsaynayin zank moning. Այո, ռամեցեք, եթերում եք։ Հալո Ջոզեֆ, Պարիրգուն։ Պարիրգուն, Պարիրգուն։ Պարիրգուն քյուրիտ մեր հրաշալի, ինչպես որ գոչվեցավ հրաշալի Ադիս Հարմանդյանին։ Պարիրգուն քեզ, համզա սելեմ ավոլշի։ Ահլին։ Շնորհակալ եմ։ Համլավ եք։ Բարք տիրոջ։ Կանկատ չունիմ։ Բանկիս ես, առողջությունը լավ է ուրեմն։ Բարք աստծո։ Մենք կսպասենք Աստծո գամքով լավ եմ։ Այո, մենք կսպասենք քո նոր CD-ից։ Ինչպես որ խոսք տվիր մեզի։ Ռադիոագային դերն է։ Օ՜, հասկացա։ Ճիշտ է, դեր չեգավ քեզի, չէ՞։ Ես ուրիշի մը հանցնա ձեի որ ներանիկա։ Հերին հանցնա ձեի որ ղերգեր քեզի։ Չի ասա ուրեմն։ Դա լավ։ Լագավին չի ասա։ Նկատիկարն եմ գուարգեմ անպայման։ Գփորձեմ հասցնել քեզի։ Եղավ։ Եա, գուզեի քի։ Հաճոյուն քեզիալ ռադիոինալ։ Մերսի։ Մերսի գուզեի քիտնալ ամբողջ հայության։ Ամբողջ հայության, որ քեզի մտի կնեն եւ գլսեմ Կովասանները Կովրատ։ Գուզե ինչպես գուզես, ինչ Ադիս Արմանդյան ինչպես շնորհակալություն գայտնե հայ քաղուտին, որ աշխարի բոլոր գոմերեն այսօր քեզի կունենցեն, միան հալեփ կամ լիբանանջե, այլ բոլոր գոմերը, ուր որ հայ գա։ Ադիս Արմանդյան իբր շնորհակալություն հայ քաղուտին։ Ինչպես, այս ինչպես կարդա հետևի։ Այո։ Շնորհակալություն գայտնե հայ քաղուտին։ Նախ անչափ շնորհակալ եմ հայ ժողովրդին, որ ինձ իտիգում կանքնա ձեր, որ հայերքը երկեմ եւ հայերքը շարունակեմ երկել։ Ես ամբես որ երախտաբար դեմ իմ հայասկիս, հայ ժողովրդիս, արվեստասեր ուղղություններուս եւ գխոստանամ ինչե վերջին շունչս տալ իմ հայ ժողովրդիս։ Լսեցի Ժակո։ Այո, այո, շնորհակալ եմ ընկերս Ադիս Սարմանդյան, քեզ առողջություն գմախտեմ։ Ուրախ եմ։ Հաջողություն քեզի։ Joseph K Music TV show-ին վրա, ուսամ օրմնալ ռադիո ագայի վրա միասին զրույց մը գունենանք։ Կարելի է, ինչու՞ չէ, անպայման։ Հաջողություն։ Բարձկենիդ կդար, բարձկեդ կդար Joseph, ինչպես միշտ միշտ նորություններ, սուրպրայզներ, անանգալներ շատ են։ Thank you։ Շատ շնորհակալ եմ Ջակո, քույալ բարձկեդ կդար, վստահ գլսես այս ձևով։ Հարգելի դիտողներ, մեզ հետ էր Մերսելի Ջակ Քոջյակը, ռադիո ագայի, դերն ու դիրական radioaga.com, այդ ռադիոնը, որ ես թոք շոյալ ունիմ, այս TV շոյին, ճիշտ թոք շոն ունիմ ռադիոյի վրա, հույսով որ կարմացնենք, հոնալ կգնանք զրուցել, անշուշտ եթե քեզի հարմարի, գիտեմ շատ սպաղ եք։ Ուրեմն, ինչպես որ ասավ, local, ուրեմն մոդիկ ապակայի ծերնակներ պամը չի գա, բայց վստահ եմ, երբ որ լուր ունենանք, ճամփորդությունները շատ են։ Իսկ վերջի CD-ն, որ հիմա խոսեցաք, արդեն դուրս եկա ձեզ, չէ՞, վերջի CD-ն։ Քանի երկեր է բաղկանա։ Ուրեմն 5 երկեր են, առավել մեդլիներ կան, պոտպուրիներ, մոտավորապես ընդամենը 16 երկեր բաղկացած է։ Ինքը բոլորովին, այսին ծայրի-ծայր երկված, ես որ մի հետ մյուս մեդլի գա։ Այսին 4 հատ եւ 3 հատ։ Արդյոք մեդլիներ գերել հայտնի երկեր են։ Այո, հայտնի նախկին երկեր էս։ Այո, 5 հատ նալ նոր երկեր են։ 5 հատ բոլորովին նոր։ Իսկ CD-ն անունը ինչ է։ Սիրո Մադանի։ Սիրո Մադանի։ Սիրո Մադանի։ Արդյոք օ, հիշեցի, ինչ կին ունի Մադանին։ Ին երկու։ Ուրիշ դեղացի։ Ին երկու հիշեցի։ Լավ, լավ։ Ուրդեն գրնան քնել դիտողները, այսինքն հավանաբար հայկական հաստատություններ են։ Ամբողջները պետք է լավ։ Լավ, ուրեմն հարգելի դիտողներ, բիդի փոքր կլիպ մը եւս դիտենք Մերսելի Ադիսի աղջիկը իր սրտի խոսքերը որ խոսած է այդ Armenian Music Award-ի ընթացքին, այդ կլիպը դիտել ես հետքը, իդ կվերադառնանք ցեզի։ Իմիջայլոց ոչ որ պատրաստեն այդ կլիպը անշուշտ։ Գուզեմ ասել, հիշել այդ նյութի մասին, ալ մեր ողորմած Փոլ Բալալդյանի համար Ադիս Արմանդյանը սպեշալ երկմը ցայնակրած վերջերս։ Գիտեմ դուք շատ փայլուն էիք, հետո Փոլը սկսավ երկելու,
բզդիկ պատմությունը եթե գրնակ, որովհետև մենք շատ փոլի երկր բաքոներ ունենք, ժողովուրդ շատ կսիրեն, ինչպես որ ծեր երկերը կսիրեն, ցեզի կսիրեն։ Ինչ պատմություններ, պամը վստահ եմ հետաքրքրված են այդ ընթով, եթե պամը ունի սպեզի պատմելիք։ Բոլը նախ ասեմ, որ ինչ որ ես դիսկոտեկ խանութ ունեի, սո անոր գիծը այնտեղ գտնագեին իրենք։ Եվ հաջող կայցել էր ինձ, եւ գսեր, որ ադիս եթե երկի պամը լա ինձ լուր դուր, ինքը դագավին նորեկ էր, եվրոպական երկեր գերկեր։ Սո հետո անգամը որոշեցավ հայերեն մի երկեմ, հիմա ինչ թելատրեսի, եթե ադես կուզես, իմ նախասիրությունը սալ ադե որ եւ պայման է, որ այդ հայերեն մի երկես, ես քեզ իմ բոլորովին իմ խումբս կդրամատրեմ, եւ ադեսով սրահը վարձեցինք, եւ բոլը մեր խանութին եդեւը դեղ ունեինք փորձի, սավ այդ խումբին հետ փորձեր կատարել, եւ հետո համերգներ դվավ։ Բոլը միշտ շատ մոտ եղած է ինձի, այնպեսոր ամեն դեստելուն աղբարիկ, մեծ աղբարիկ սրով կպատտվի, ամեն դեստելուն կպատտվի։ Շատ հիշադակներ ունեմ իրեն հետ, բայց դժբախտաբար շուտ գնաց, շուտ գործունեցինք ինքը, շատ մեզի համար մեծ ցավ էր, մասնավորապես հարգավ զինք սիրողներուն։ Այո, աստված օգնի սովորել։ Աստված օգնի սովորել, աննման էր։ Բոլ աննման։ Բոլորին դարբեր ոչ էր, դարբեր ամեն ինչով դարբեր էր բոլը։ Ամեն կետնի վրա։ Okay. Գեներեք ես մնաց։ Ուրեմն ճիշտ եք բոլի մասին, ես ալ գերգրտեմ։ Դարբեր անցմներ, դարբեր ցայնուներ, դարբեր քարակտերեր, ամեն ինչով դարբեր էր։ Եվ շատ սրդանց երկեր, մինչև վերջի շունչը Քիշերվան գվադներ, Գուդար ժողովրդին այդ տեսակ գիշմներ։ Չեր զլանար։ Վեն նայսեն հրացայն ունենք, կարծեմ, թե Փոլին օքինուսավոր ասված ասվերցնենք, հետո նորենք խոսենք, վիդեոն էլ դիտենք աշուշտ։ Այո, ռամեցեք։ Այո, բայց հիմա ես ֆոլգացել եմ դիսկոթեքի խանութին Փոլը տարածի էր, ես էլ Փոլին դագը խանութ ունեի նովոտեի, վստահ եմ հիմա կիտա։ Անգյունը։ Ով է։ Ագնոցավոր ես։ Ադիս շատ պանև, տարբեր ես Փոլին, he's the first, and I'm in love with him. Ամեն արդու խանութը ստացվեն գանցներ, պատգպալեր էինք, ես իր խանութը գրլայի, բայց ասեմ… Ինձ համար է խոսկետ, իմ խանութը սկուկայի։ Հայկական երկերը տրավ։ Նվոտեի խանութ ունեի իր հոն։ Այո, այո, նվոտե սանգո։ Ահա, անգյունի վրան չեր, նո։ Դոկտոր Դայանին ճիշտ դիմացը, Հովագիմին դիմացը։ Այո։ Ձերան ինչպես է, ձերանը։ Անով չեմ գնար, չէ, բայց անց էի պրտիմա։ Գոբատ գերացնեմ վրա։ Ուրեմն հին հիշադակներ ունիք, ուրեմն, բարձ է անշուշտ։ Քայի տրացիներ եղած ենք մեկ խոսքով։ Եվ ոյե մեկ բոզ ստալ գուդալ ներգա գլայի։ Ուրախ եմ։ Իսկ ներգա ես ալ գլակ, ներգա այս օրերուն որ ծերնար գուդալ գամ համերք ունեն։ Հիմա թող դա, նորեն ներգա գլինեմ։ Ակալերի ո դա ստացի անցնեմ, որև մեր մանգությունը եւ դասարծությունը ինքներ։ Ինքներ որ հայկական երկը պերավ, գիշեմ Պերիվանյանը սկսավ քիչ մը խոսիլ մեխակներ պան ադ երկերում վրա, բայց ինքը պերավ հայության մեջ հայկական երկը, ամեն մեկ էստրալիային այն տեղ ունի, թեմի վրայի երկեր իր տեղ ունին։ Այո, գիշտ ես, գիտես ինչ է, այնպես մի երբ որ նոր պամը մեջ տեղ կպերես, անպայման սիրոներ կլան եւ հագարագորդներ կլան։ Սո այդ երորուն հարգավ, որ եւս գար այդ տեսակ անձեր, որ չեին ընդուներ աս երաժշտությունը իբր հայկական։ Բայց այդ հետո անոնք առաջին համոզվողներն էին, որով են տեսան, որ նոր սերունդը հայ երկերով, հայ լեզվով, հայ քրագանությամբ սպավեցան եւ իմ երկերուս միջոցով անցան դեպի Գոմիդասը, դեպի Սայետլովան, սկսան բեղումներ կատարել։ Եվ այսով, այսին իմ կորձս իզուր չկնաց։ Շատ լավ, thank you, շատ։ Իսկապես, իբրև հայ հպարտեմ քեզ անով։ Շնորհակալ եմ, ես հայ ժողովրդին կբարդիմ։ Եթե հայ ժողովուրդը արվեստասեր ժողովուրդը չլար, ես այսօր չէի գրնար այս թիրկիս հասնին։ Մեզապես շնորհակալ տուն իմ հայ ասկիս։ Շնորհակալ ենք հերացայնի, շատ։ Thank you. Okay. Շնորհակալ մաշտամին համար։ Շնորհակալ, շնորհակալ։
Ուրեմն ինչպես որ սինք արկելի ժողովուրդ իզուր չեն սեր էստրադային երկերու անզուգական անզուգական երկիչ Ադիս Հարմանդյան իր կորձերով իր երկերով արդեն փաստ է եւ շատ սերունդներ գրթված են իր երկերով եւ շատ ալ պիտի գրթվին մենքալ հուսամ քոնե քուինք տոգոսը տենենք մեր յանքի մեջ ուրախ լավես ավելիով քուալ վարսեդ կդար շատ շնորհակալ եմ ուրեմն կամակույններեն ես շատ շնորհակալ եմ ես քեզ հիմա քնեսեմ նախաբես ասացեմ այսօրալ դարձյալ գպաստեմ եւ ժողովրդին գսեմ որ լավակույններ եմ եկել շատ շնորհակալ եմ ողջ մնա իսկապես շատ շնորհակալ եմ ես իսկապես ես ալ շատ շնորհակալ եմ որ ցայն ունիս շատ գերեզիկ ցայն ունիս իրականում մեջ լավ տեխնիկ ունիս երկեց օթյան շատ շնորհակալ եմ հիմա արաբները գսեն ա տրբի հիջմին հավադա որ քու երկերը շատ լսած եմ քու տեխնիկները դալ շատ սերդած եմ եւ շատ հասարված եմ Համադա ինձ։ Ուրեմն հերացայնային զանգերը շատ են, կամենտները շատ են, պետք է հասնենք։ Այո, հրամեցեք, եթերում եք։ Ալո, Փարեզ։ Փարեզ ես։ Նախ շնորհակալություն այդ հայտակրին համար, որ մեզ ծանոթացնես, որ լավ երկիչներ, մեր հայ երկիչները բոլորս ենք։ Շատ սիրով, շատ սիրով։ Ադիս Բեյրութ են դաշտամ ես արդեն։ Ուրեմն մի հարցումս իվեն գենսակրականին բամը չի հիշեցի գուրձված է ինչպես երկիչ տարձած է կարելի է որ մանամասն անոր պետք է գար արդեն ալիևս շատ ուշ չէ այդ տեսակ բայր արցնելու հիմա անոր կիշմը կլիշե գամ կիշմը այսպես հիմա գարդ պրիմիտիվ չեն գարդ բացատությունը գուտանք ցեզի շնորհակալ ենք հերացայինին աջողոց Շատ բարձ է ես Վերուտ ծնած եմ վստահեմ։ Լիբանան ծնած եմ։ 12 տարեկանից ծերնաթաշնակ սորվելու սկսած եմ ակորդիոն, ակորդիոնը, որ մեր բուլգարահայ օրիորդի միջոցով ճանոթացած եմ եւ այդ ինձի ճաշնամուրի դասընթացներ դված եւ ցայնամարզություն։ Հարգավ շատ չի դեված, որտեւ շատ գար ժամանակ հետո ճամփորդ եմ դեպի Ամերիկա որ մենք Միան ունենք մենք Ստեփան Միան որ լավակյուն տաշնագահն է եւ կոնսերվատուարի ընդհանուր պատասխանատուն էր իր մի հատուկ դասընթացներ ստացած են եւ հարգավ Լիբանան ծնած եմ եւ 14 տարեկանին երկելու սկսած եմ նախաբես ակորդիոն չորս ակորդիոնով գնովակեի եւ գերկեի Եդո 16-15 տարեկան սա համերգներ դալ, բայց դժբախտաբար եվրոպական երկերով։ Եդո ինչպես որ նախաբեսը սի արդեն ուզեցի հայերենի դարձնել եւ հայերեն լեզվով երկել, հայ ժողովրդով հայերեն լեզուն ավելի, ասենք, լեզվով մտի գնա երկերը, եւ այդպես եղավ եւ երբ որ առաջին ցայնաբնակը արդեն քիչ մգասկա ցանկով գնեի պատրաստեցի բացի որ դեսա որ իսկապես շովուրդ քնահատեց առաջին մեկ օրեն իսկ եւ քաչալ երեցին այդ հայերենի փոխված այդ բոլոր երկերը էստրադային երաժշտությունը եւ շնորհակալություն դարձալ իմ ժողովրդիս քեզի շնորհակալություն հազար շնորհակալություն ուրեմն հարգել դիտողներ ինչպես էսի քիչ առաջ մերսելի Ադիս Հարմանդյանի աղջիկա սրդի խոսքերը որ խոսեցավ Armenian Music Award-ի 7-րդ Armenian Music Award-ի Փոլորս միասին դիտենք այդ վերաթարնանք ժամանակնից գարջե Թալինը Թալինը անունը անշուշտ Թալինին սրդի խոսքերը այդ վերաթարնանք կամենտները գարտանք շարունակենք ժամանակնից գարջե ուրեմն փոլորս միասին դիտենք This past January, in Beirut, Lebanon, during his concert performance, my father was given Kir Ohnutian Gontaga, which means written blessings, by Sirpazan Haid Khachadurian, Archbishop of Beirut, Lebanon. The following day, he was invited to the Veharan in Antillas, where a pre-planned ceremony in honor of his 40 years of singing career, Adis was honored the greatest Mesrop Mashtots medallion, from His Holiness, Veapad Hayrabed, Aram the First Keshishian. When I look back at his career for his Armenian people, for his music, I'm honored for being an Armenian.
And I'm very much honored, and it fills my heart deeply, to be able to call him my dad. Yeah. Love you. Ինչպես որ դիտեցիք, Ադիսի ամենափոքր զավակն է Թալինը եւ իր սրտի խոսքերը անշուշտ հարնագությունները շատ են։ Եթե ցանկություն եք դիտելու ավելի, գրնակ Armenian Music Awards-ի 7-րդ Armenian Music Awards-ի վիդեոն ցերկ վերել եւ դիտել։ Եթե Թալինը այսօր արդեն ունեցավ դիտելու այս վիդեոն վաղը YouTube-ի վրա, YouTube-ի վրա ուրեմն post կնենք կնա դիտել։ Հոստեղ լավ կոմենտներ ունենք, մերսելի Խաչիկ Ադզագանը Բելա։ Ես աստված երկար գյանք տա մեր մեծ երգիչ Ադիս Հարմանդյանին, բարձրգիտ կադար Ժոզեֆ, այս կլիպը մեծ անակնկալ է։ Քիչ մի առաջվա վստահ եմ երգիչներով, որ երգեցինք այդ կլիպի մասին է։ Ռիթա Հակոբյան դարձյալ Թորոնտոյեն, Կանադա գսե, բարև Ադիս Հարմանդյան, ուրախ ենք քեզ տեսնելուս, աստված հաջողություն տա քեզ։ Մարալ Քոջայան, Մարդիրոսյան, Մոնտրիալ, Կանադայեն, ուրեմն գսե, բարև Ժոզեֆ, հարգանքներս Ադիս, շատ մեծ պատիվ է այսօր մեր հետ կգտնվիս, այսինքն անշուշտ հայդակրին, վարձկդ կադար եւ հարադեւ հաջողություն։ Արային գոմենալ շատ բարևներ ձեր երկուքին, Արա Մարդիրոսյանին դիգին է, Գարինե Գրիգորյան իմ դիգինը, անշուշտ շալավոր կլիպեր, ողջ մնաս եւ ցայնդ անսպար Վարպետ Ադիս Հարմանդյան, Ժոզեֆ Քյալ, վարձկդ կադար, միշտ բարձր մնաք, հարադև հաջողություն։ Շատ շնորհակալ եմ, մադամ։ Լեզվի տալար։ Ուրեմն Նանո Շահինյան դարձյալ Մոնտրիալեն, ինչքան կանադայեն դիտող ունենք։ Ահա ինչ լավ։ Փարի եկար Ադիս Հարմանդյան, իսկապես շատ ռոմանտիկ ցայն ունիս, մանավանդ հին երկերը շատ կսիրեմ։ Եթե գրնաս Այլա չերգան սրդում, երկ իմ սրդում, օքեյ։ Երկը մդիկ անել։ Քեզի գմախտեմ առողջ եւ երկար կյանք, Ժոզեֆ քեզալ, վարձկդ կադար, շատ շնորհակալ եմ։ Չեմ գիտեր գերեւի մեկ դոմը խնդրեց երկրի։ Ասիա, ուրեմն այս է։ Նանոշ։ Այլա չերգան իմ սրդում, գիշերների նման սե։ Գիշերների նման մութ։ Այլա չերգան իմ սրդում։ Ջան։ Thank you. Comment միևս Ագնարկ մակուր այրենով մարտիկ գղրգեն Ագնարկ Սևայլեն։ Ուրեմն Գարինե Ղազարյան գսե, հարկանքներս բարոն Հարմանդյանին, նմանաբես քեզ Ժոզեֆ, great show as always, արդյոք կռնանք մանուշակ էիր լսենք live, կնվիրեմ իմ ձնողքի շնորհակալություն։ Երկեց արդեն նեմը գազանտը։ Լավ, կոմենտները շատ-շատ են, ուրեմն ունենք մեր Լուսի Միրջյան, Welcome to the fan group, thank you Sako, I'm really Ասուրի Ժոզեֆ, շատ ուրախ ենք այս պրոգրամին համար, վարձկդ կադար, շատ ուրախ ենք այսօրվա գեստիտ, որ Ադիսն է, շատ սիրված մեր հայ երկիչը, հայերենով, անգլերենով, որ հայերեն գրվի քիչ դժվար է։ Հա, շարունակեք այսպես հայդակիրը անբագասնել, մենք ալ պատրաստ ենք քաչալերելու։ Շատ շնորհակալ եմ, thank you very much։ Վաո, մաշալլահ, շատ անուշիկ աղջիկ ունիս։ Ասի մերսի Ռիտանե։ Մերսի։ Ուրեմն հարգելի դիտողներ, ինչպես որ քիչ առաջսի մեր ողորմած հոգի, մեր շատ սիրելի Պոլ Բաղդադյանին, որ մենք բոլորս կսիրենք լա երկիշներով, լա ժողովրդով, ինչպես որ ասի Մերսելի Ադիսը հիշադակ Պոլին, երբ մնվիրած է, բոլորս միասին դիտենք այս երգը Պոլի համար։ Thank you.
Չեցիր Սիրո երկեր ծոնեցի Ասկ սիրեցեր գոչելո Հայ երկը վեր վեր պահեցի Thank you.
Ինչպես դիտեցիք հարկերի դիտողներ շատ քեղեցիկ երկեր ես ողջ համար։ Ուզիչ չեփքենե դու չի գնար անդարբեր անցնել այդպես։ Սանբայմը մտածի որ երկմը օրինեմ։ Մեր սիրելի Պոլի համար։ Խոսքի հաշկադար։ Երիշադակը մեր մեջ անմար պիտի մնա։ Անմար։ Միստինք պիտի հիշենք։ Այո, ինքը Մարմինով հերացավ։ Իպեր հադուկ։ Հադուկ երկիչ։ Մարմինով հերացավ, բայց երկերը պիտի մեզի հետ ապրի միշտ։ Ուրեմն շատ երկը լսողներ կան, ոստեղը կամենտներ ունինք։ Մի քանի կամենտ ևս պիտի գարտամ։ Մեր հայդակիրը հասավ ավարդին տշպախտապար։ Գիտեի, որ այսօր մի քանի ժամ պետք կլինենանք, բայց վնասչունի քիչով կհանանք։ Մերսելի Անի Կասպարյան, եթե չսխալեմ, Շիկագոյեն է։ Ադիսին երկերով շատ ուրախացած ենք, լացած ենք, հաջողություն քեզ։ Շնորհակալ ենք Ժոզեֆ Թունալ շատ-շատ հոյակապ ծևով երկեցիր այդ քիշեր երկը։ Քեզի հաջողություն Ժոզեֆ, հիմակպա երկիշներում մեջ շնալ գան աղվոր ծայնով երկիշներ քեզի պես։ Շատ շնորհակալ եմ, ողջ մնաք։ Ձեր քաչալերանքով է, որ կոյադևենք, միշտ ասած եմ։ Մերսելի Սիլվա Վասիլյան Կոզելյան բաստն են, գսեն վարձկտ կադար Ժոզեֆ այս հոյակապ հայդակրիտ, որ այսօրվա մեր հյուրը մեծ սիրված երգիչ Ադիս Հարմանյանն է, շատ կսիրենք իրեն և իր երգերը, և շատ սիրեցինք Պոլ Բադադյանի հիշատակի երգը, վարձկտ կադար Ադիս, աստված քեզի երկար առողջ կյանք տա, we love you, God bless you, hugs and kisses. Thank you very much. Ուրեմն Ռիտանալ հոյակապ կսե, Խաչիկնալ հոյակապ կսե, վարձկտ կադար կսեն, այս հեռացայինը կարծեմ վերջինը պիտի լինի այսօրվա, որ կվերցնենք անշուշտ։ Այո, հրամեծ եք, եթերում եք։ Հալո։ Այո։ Շատ լավ։ Բարո Ժոզեֆ։ Այո։ Արգան ցեզ։ Շատ շնորհակալություն ցեզ էլ։ Խորին շնորհակալ ենք ես ձեր լավ ծրագրներից։ Շատ շնորհակալ ենք, ողջ մնաք։ Խորին շնորհակալություն եմ հայտնում, որ մեր սիրելի Ադիսին հավիրել եք։ Եվ մեր համար մեծ պարտանք է։ Մարավանդ Իրանա հայերի համար։ Շատ շնորհակալ ենք, շատ շնորհակալ ենք, ողջ մնաք։ Կարծում եմ, որ քայ տարեկան 40 տարի առաջ է, որ մեր սիրելի Ադիսը եկավ Թերան։ Այո, ճիշտ։ Եթե չսխալվեմ։ Այո, 40-42։ Այո, երևի 42, այո։ Այն ժամանակվանից մինչև հիմա սիրահարված եմ մեր սիրելի Ադիսի ձայնին։ Ամեն անգամ այն ժամանակվա առած կասետը իմ հետս բերեմ Ամերիկա։ Էդի լավ հիշատակը չգործնեք, խնդրեմ։ Ոչ անգամ։ Իսկապես, Ադիսյան, քո համար էլ նորանոր հաջողություններ։ Շնորհակալ եմ։ Ուրախացանք, որ տեսանք ձեզ TV-ում։ Շնորհակալ եմ, որ դուք հերացայնով մեզիկը փոխանցեք ձեր արդայությունները, հիղեցիկ արդայությունները, կովասանքները, շնորհակալություն ալ ցեզի։ Ձեր անունը խնդրեմ։ Ես Օննիկ։ Օննիկ ջան, շատ շնորհակալ ենք Օննիկ։ Ուրախ ենք Օննիկ։ Լավ, լավ քշեր ունեցեք, հետևեցեք մի քանի բաներ ասեմ։ Եղավ, խնդրեմ։ Շատ մերսի։ Բարի քշեր։ Բարի քշեր։ Ուրեմն հոս մերսելի Վաչե Դեմիրջյանը գա Սիդնիեն, հոս ուրեմն կոմենտ մունինք։ Բարևներ Սիդնիեն, Օստրալիա, շատ շնորհակալ ենք Ադիս քու անսպար ցայնիտ։ Գսե անցամ Ադիսի երկերը միշտ կլսեմ եւ երկեմ, ինչպես շատ մի երկիչներ, անշուշտ ես ալ երկեմ։ Կփորձենք իրեն վես երկել, բայց անշուշտ չի լսվի իր երկածի նման։ Ուրեմն գսե Աշունը Աշուն երկերն ալ դարձնալ հայտնի եւ այս page-ին վրա մեկ արաբի նայեմ, կարծեմ թե հոս բամը չի գա, հոս traffic չի գա եղեր։ Ուրեմն ինչպես որսի էստրադային երկերու անձուկական երկիչ Ադիս Հարմանդյանը մեր հյուրն էր այսօր, հարգելի դիտողներ, հուսամ կողմ մնացիք, ինչքան որ գրցանք այս մեկ ժամվա միջոցի մեջ զրուցել, սահմանափակել, այո, ուրեմն փակակից ունինք քիչ մի յետքը, մեր սիրելի Ադիսի սրդի խոսքը լսել են յետքը դիտողներուն համար։ Բիդի բզդիկ-բզդիկ կլիպներ դիտենք Ադիս Հարմանդյանի լայվ երկազներ են երևի։ Այո։ 10 տարվա ընթացքին։ Հավանաբար։ Մինչև Ադիսի դելնիս, ուրեմն Հավանաբար 15 տարվա։
Ադիսյան քո սրդի խոսքը մերթի դողներուն եթե կարելի է։ Նախասեմ, որ միշտ դիցեք ինչ որ հայգան եթերգա միշտ ներգա եղեք, քաչալերեցեք, որտեվ ծեր քաչալերությամբ է որ կրնա դոգալ, կրնա թիմանալ հայ լեզուն ըլլա, հայ հերուստադես ըլլա, եւ կամ հայ թերթը ըլլա։ Ասոնք բոլորը կարևոր դվյալներ են, որ մենք պետք է միշտ ունենանք մեր մտքի մեջ եւ քաչալերենք, որպեսզի մեր զավակներն ալ նույն ձեւով լսեն, գարտան եւ դեսնեն հայ լեզուն, քաչալերեք, քաչալերեցեք եւ սիրեցեք հայ երկը։ Չմոռնակ ձեր հայ լեզուն, ուրդեղ որ լակ միշտ խոսեցեք հայերեն եւ ունընտրեցեք հայերեն։ Չան ողջ մնաք։ Հարգավոր մեծ շնորհակալություններս կերտա հերուստաժամին, այսին High Vision-ին եւ իր մասնավորապար քեզի մեծաբես շնորհակալություն։ Ինձ համար մեծ բարձր Աջին, ես առաջանկամ եմ որ ականադես եղա այսօր եւ իսկապես որ հիացա այս խոսակցության ցևիդ եւ առանց դադամսելու ամեն ճիշտ բարերով, ամեն արդայություններով հոյակապ կորց։ Բրավո։ Շատ շնորհակալ։ Շարունակի այսպես։ Ողջ մնաք։ Ողջ մնաք։ Ինձ համար մեծ բադիվ, շատ ուրախ եմ որ այսինքն հրավերս չի մերժեցիք, ներկա եղաք, գիտեմ որ սպաղած մարդ եք։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Տիդողներունալ շատ, այսինքն խնդրեցին շատ Ադիս Արմանդյանը հրավիրեցեք։ Արդեն քանի ամիս է գխոսինք, բայց հիմա է որ հարմարվեցավ։ Ես անձնապես երկար կյանք կմաղթեմ, առողջ կյանք։ Շնորհակալ եմ։ Երկերդ արդեն 300-ին ավելի երկեր ցայնագրած ես հայացքի համար, աշխարի բոլոր ծայրերը Ադիս Արմանդյանին կջանչտանք։ Երկերը շատ կսիրենք։ Եմ լեցունալ բաշարը մանավան ինձ համար որպեսի այդ երկերը երկեր բեմեր ուրա շատ շնորհակալ եմ։ Ուրեմն երբ գերեք կամենտ եւս ունինք, այս կամենտներն յետքը պիտի անցնենք կլիպները դինենք եւ այսօր պիտի փակենք մեր այսօր վայդակիրը։ Ուրեմն չի մոռնակ այս հայդակրի գրտնությունը վաղը ժամը 3:04 High Vision-ի վրա, իսկ շաբաթ գիշեր ժամը 10:11 դարձյալ High Vision-ի վրա եւ գրնակ անշուշտ վաղը YouTube-ի վրա եւ Facebook-ի վրա անդադարձի դել գրնակ, այո, բա դասցնենք։ Ուրեմն ունինք Մերսել Հակոբյան, քեզյալ բացիդ կադար, Ժոզեֆ Մոյագապ շոյե, ասված ուժ եւ կարողություն դա քեզի, շատ շնորհակալ եմ։ Մերսելի Վանդանգսե, Ադիս Արմանդյան, մեր նոր սերունդի բոլոր հայ երկիչներեն, երկիչներուն բաբան է, աստված իրեն առողջ եւ երկար դարիներ դա, Ժոզեֆ շատ շնորհակալ ենք քեզմե, բացիդ կադար, շատ շնորհակալ ենք քեզմե, որ գեդեվիկ եւ քաչալ երեք, Մերսելի Ջեք Կոջեքսե, բացիդ կադար, երկուկնիտ եւ թեբի հարաճ հարաճ միշտ միտի հասնի մեր ցայները բոլոր երկիշ երկ ռակունտի վրա միշտ այսպես միած ցայն մնալով եւ քաչալերելով շնորհակալություն ծեր բոլորին ժպիտ այլաչերգան իմ սրդում ահա մերսելի շուշիգը գսե Բալաբանյան, Արզումանյան, Վարսկտ կադար Ժոզեֆ, հարադև հաջողություն կմաղթենք քեզի եւ շնորհակալություն կհայտնենք Ադիսին։ Շատ շնորհակալ ենք։ Իմ խորին սրտան շնորհակալություններս Մերսելի Ջորջին, Ջորջ Ասադրյանի, High Vision-ի դերն դիրականին, մեր տեխնիշիներուն Արիին, Արտինին եւ Արթուրին, ցեզի հետ էր Ադիս Արմանդյան։ Իր գոմենալ հատուկ շնորհակալություն։ Իր գոմենալ Ադիս Արմանդյանը մեզի հետ էր։ Եվ ինչպես որ գիտեք, Ժոզեֆ Գրիգորյան եւ Աշոյն անունն է Ժոզեֆ K Music TV Show։ Հարաճիգա 3-7 օրը դարձյալ ընտրենք։ Շատ շնորհակալ ենք ձեր հեռացայներուն եւ կոմենտներուն եւ հետեւելու համար։ Bye bye. Oh, yeah.
Mi tovere,